Ömer Hayyam, Karyagner. Hayyam, մեղքիդ պատճառով էլ այս ողբալդ որն է, վշտանալուց շատ ու քիչ շահ ստանալդ որն է, նա չի ներում ստացել, ով որ հանցանք չի գործել, մեղքի համար է ներումն, էլ վշտանալդ որն է. Քո գդության շնորհիվ ես հանցանքից վախ չունեմ, քո պաշարով ես ճամփի տարապանքից վախ չունեմ, թե որ ես քո շնորհն եմ, պիտի լինեմ պարզերես, ճիշտ եմ ասում, ոչ մի սև հերյուրյանքից վախ չունեմ. Հոգիս զոհվի թող նրան, ով ինքն իրեն հարմարի, գլուխը դնես ոտքի տակ իրեն հանգիստ համարի, ուզում ես ճիշտ իմանալ, թե ինչ բան է դժողքը, նա աշխարին անհարմար, անմիտ խոսք է աշխարի. Գոհ մնա, դուրը կյանքի վերջը փակող կլինի, հոգին մարմնից որբացած աղաղակող կլինի, այս գանգերից ամեն մեկն այսքան, որ դու տեսնում ես, բրուտների քայլերի տակ ոտնակող կլինի. Քանի մահը չի տալու մեզ ժամանակ, էյ սաղի, վեր կաց, գինի տուր մի թաս ինձ մրցանակ, էյ սաղի, մեր սրտերի համար չէ տարապելն այս աշխարում, ուր կյանք ունենք երկու օր, որպես ծանակ, էյ սաղի. Խմիր, չէ որ հյուլեներ պիտի դառնաս գետնի տակ, կարաս շինելու համար փոշիտ կտան ոտնատակ, քեզ ազատիր դժողքի ու դրախտի հոգսերից, խելոք մարդը չի խապվիլ բանից փուչ աննպատակ. Ո, ես որ այս գինետունն իմ ընչանցքով եմ սրբած, երկու կյանքի լավ ու վատ մտքից իսպար թոթափված, եթե երկու աշխարն էլ գնդակի պես փոսն ընկնեն, ինձ ինչ փույտ, երբ ես հարբած ընկած լինեմ, մրափած. Երբ ընկերներ միասին միտեղ ժողով գումարեք, անշուշտ ընկեր բարեկամ շարքով պիտի միտ բերեք, երբ խմբովին կենսատու գինի լինեք խմելիս, հերթն ինձ հասնի բաժակը գլուխն է ի վայր դարձրեք. Տարբերություն չի դնում սիրտը, խայծ է, թե ծուղակ, մի միտքս դեպ մսկիթն է, ուրիշ մի միտք դեպ բաժակ, բայց գինետունը հասուն, քան մսկիթում այն տահաս, լավ ենք թե ես, թե գինին, թե սիրելին իմ խաժակ. Աշխարիս մեջ ունենամ գետ մի աղյուս անթրծել, գինու կտամ, որքան էլ որ վատանուն եմ դարձրել։ Ասում են ինձ, թե վաղն էլ գինու փող չես ունենալ, ապարոշն իմ ու կապան հո Մարիամը չի գործել։ Թեև գինին անսուրբ է, նայած ինչ չափ, ով խմե, ապա թե ում հետ խմե, նայած ինչ չափով խմե, եթե երեք այս պայմանն իրար հարմար դուրս եկան, ապա իմաստունից զատ գինին յարապ ով խմե. Նրանք, որոնք ուշ ու միտք տվել են հստակ գինուն, նրանք, որոնք աղոտքի տան մեջ են գիշերնի բուն, ոչ մեկն էլ ցամաք չէ, ջրի մեջ են երկուսն էլ, ոչ մեկն էլ արթուն չէ, երկուսն էլ են մտած քուն. Լավ է խմել ու սիրել սիրուն կանանց դերատի, քան թե լինել հետևող կեղծավոր մոլերանդի, թե հարբեցողն ու սիրող բաժին դառնան դժողքի, ապա էլ մարդ չի ճարվիլ տեսնող երեսը դրախտի.
60-ից անց էլ լինես, արժեքը տուր քո կյանքին, ուր ոտ դնես, չդնես, եթե հարբած չես կարգին. Երբեք ձեռքիցը թասը, կուժ նարչևիցը չտաս, մինչ կուժ շինելու համար, դեռ չեն հասել քո գանգին. Գինուց փակսում է մարդու գոռոզությունը անհուն, գինուց ամուր հանգույցը կորցնում է իր ամրություն. Էբլիս, եթե միայն մի գավաթ գինի խմեիր, մարդու առջև կանեիր 1000 երկրպագություն. Գինին հալած հակինթ է, կուժը նման իր հանքին, բաժակը իր մարմինը և ալ գինին իր հոգին, գինին, որը ժպտում է այն բյուրեղե գավաթում, նման է սրտի բոսոր արյան հետ խառն արցունքին. Գինին ու ես ու սիրուհիս այս անկյունում ավերակ, հոգի ու սիրտ, գավաթ ու զգեստ դրած գինու գրավիտակ, սին գթության հույսից զատ և ցասումի երկյուղից, չի պատճառում վախ ոչ փոշին, ոչ հողմ, ոչ ջուր, ոչ կրակ. Այս գոյության պատկերն ամբողջ տեսիլ ցնորք է անհետ, այս դրությունն ով չգիտե, խելոք չենա, այլ տգետ, նստիր հանգիստ ու վայելիր գինու բաժակն ուրախ կաց, ազատ եղիր ցնորային այս տեսիլից անհետ-հետ. Գոյության ու չգոյության արտաքին փաստը գիտեմ, ամեն բարձրի և ստորի ներքին իմաստը գիտեմ, այսքանով գոհ կլինեի, թե ասեի գինուց դեն ինչ աստիճան կա գիտության, բարակն ու հաստը գիտեմ. Դու այն գինին, որ նեկտարն է անմահության, այն խմիր, այն, որ համուհոտն է կյանքի ջահել ջիվան, այն խմիր, այրողն է նա կրակի պես, վառող, միայն վիշտ վառող, սիրտ բացող է անմահական ջրի նման, այն խմիր. Իմ սիրտն ինձ ասաց, թե ցանկանում եմ ես ուսում առնել, եթե դու գիտես, ասա ինձ ամբողջ բարինել, չառնել, ես այբ ասացի, նա կրկնեց, ապա նրան ասացի, էլ ոչինչ չասես, տանը թե մարդ կա, բավ է մեկ տառնել. Լսիր, լավագույն բարեկամներից մնացած հիշատակ, սիրտդ մի տանջիր երկնքի ձեռից անհայտ, անհատակ, նստիր աշխարհիս մի խուլ անկյունում ողջ, խաղաղ, հանգիստ և բաժակի խաղերը դիտիր, խաղերը կատակ. Ով որ գիտակ է աշխարում տիրող դրության, անպայման նրա համար վիշտ թե ուրախություն նույնն են, հար նման։ Քանի կունենան վախճան թե բարին, թե չարն աշխարի, մեկին կուզես ցավ եղիր գլխովին, կամ կուզես դարման։ Թեև սիրում եմ լալան, երբ թերթի ցողն է կատկթում, և մանուշակը գլխահակ թեև նույնպես չեմ ատում, բայց վարդի կոկոնն ավելի է ինձ համար հաճելի, քանի որ նա իր փեշերը հավաք իր շուրջն է պատում։ Իմ հլությամբ քո իշխանությունը արդյոք մեծացավ, անհանգիստ վարքից, որ ես ունեցա, քեզ վնաս հասավ, թող և հատուցում զուր մի պահանջիր, չէ որ ես գիտեմ, որ շուտ թողնող ես և ուշ պահանջող, ինչ եղավ, անցավ։ Աշխարը մատղաշ տունկերի համար հաստատ հող չունի, քանի որ կյանքի ճամփում մարդ չկա, որ ուղիղ լինի, ով որ իր տկար ձեռը մեկնել է մի անզոր ճյուղի, տեսել է այսօրն երեկվա նման ու վաղն առաջնի։ Մինչև երբ ամեն մի ոչնչություն տամ ես տարապանք,
եւ ամեն տեսակ տմարդ ձերքի տակ վարենք ճնշված կյանք։ Դե, զվարճացիր, Ռամազան ամսի աղոթքներն անցան, հիմա հոտոն է, վարդագույն գինով եկ զվարճանանք։ Հենց որ միտքս նորից նոր դեպ աղոթք ու ծոմ թեքվեց, ասի հասա մուրազիս, հերիք սիրտս կեղեքեց։ Բայց լվացումը իսկույն գինին թողեց անկատար, ապականվեց այդ ծոմը կես ումպ գինով ու բեկվեց։ Գինի եմ խմում եւ նա, ով ինձպես բանից տեղյակ է, նա չի համարիլ, որ իմ խմելը տարօրինակ է։ Որ պիտի խմեմ, ամենագետն այդ սկզբից գիտեր, թե չխմեի դուրս կգար, որ նա տգետ է։ Այն գինին, որի հովանավորն է Խեզրը, կյանքը երկար և անմահական ջուր է տալիս ինձ, եղյասիս տկար։ Ես համարում եմ հոգու Սուրբ Սնունդ, սրտի զորություն, քանզի Աստված է ընդունել իբրև մարդկան օգտակար։